Հուշի անվան մասին, մի քանի տարբերակը, առնախ ավանդությունը, ուրեմն, երբ աստիկ աստվածուհին գալիս էր Արածանիում լողալու, երբ նա իրենից իր մերկությունը, իրենից սեր հայցելու եկած հետասարդեց իր մերկությունը փակելու համար, մշուշով էր փակել, երբ մշուշ դաշտը մշուշով էր, տեղից եկելա մշուշ մուշ անվանումը, հաջորդ ժողովրդականը նա, որ առավոտյան եթե պատանում եք իրոք մշուշ դաշտը մշուշով, մենք հիմա դրանով ենք մեջտեղով ենք անցնելու, մշուշա փակել, եւ մյուս գիտական տարբերակը Վարկասանի, որը սատվածում երկու երկրորդ հազարամյակում Քրիստոսից առաջ ապրել են հայկական մուշունի կամ մուշկունի ցեղերը, մուշ դրա հետ է կապվում, ավելի հստակ ցեղեկություն չկա, մուշ անունը հիշատակվում է անիշելի ժամանակներից, չի փոխվել որևէ կերպ, մուշ Օսմանյան տիրապետության ժամանակ Բիթլիսի նահանգի մեջ է մտել, գավառը եղել, իսկ մեր մեծ հայքի ժամանակ Տուրուբերան աշխարհի Տարոն գավառն է հանդիսացել, մուշում 7 եկեղեցի են մեզ հայտնի եղել, ամենահինը Սուրբ Փրկչի եկեղեցին եղել, որը հիշատակվում է արաբական արշավանքների դեմ պայքարի ժամանակ, եւ ամենահայտնին կաթողիկ է Սուրբ Մայնա եկեղեցին, մուշի ամենագեղեցիկ եկեղեցինը, որը մեր դիմաց է, մոտ 500 տարվա պատմություն ունի, կառուցման ձևը ձեզ մի քիչ կշփոթեցնի շատերին, ինքը բազիլիկ ոճով է կառուցված, 15 թվականից հետո լքվել է, օգտագործվել է որպես բանկ, օգտագործվել է շրջակա բնակիչների կողմից որպես աղբանոց, որի հետևանքով այս հատվածում առաջացավ քոլերա հիվանդությունը, վարակ առաջացավ, ստիպած մաքրեցին, աստված պահեց, ոնց որ ասում են, ստիպած մաքրեցին ու լքված մնաց, 2012-ին, երբ այս հատվածում շենքեր չկային, դուք երկու տարի առաջ որ գայք ստեպաներ էին հայկական, քանդեցին, մեծ պայքար եղավ, որպեսզի տները պահպանեն, քանի որ հայկական պատմական տներն են, նույնիսկ մուշի պատգամավորներից ասացին, հայրին ցեղասպանություն արեցի, գոնե թողեք ես հիշողությունը մնա, մուշի պատգամավորներից, ինքը հիմա Աղրի քաղաքապետն է, որ անցանք, ինքը դիժա մի քիչ, հա, ասենց ինչ ասես կասի, մուշի պատգամավորները, հետո ընտրվում քաղաքապետ արվում, քուրդայան հայ են ասում, ինքը հայկական արմատներ ունի, նաև ասում են միլանոացական, ինքը շատ ոչայն է ակնվում, Միլանո են ասում, այդ հիմա քորթանց ույն ակնվում է թանկարժեք կաստյումներ բան ոչայն, կուրդա, կուրդա ասում, մուշի կուրդա, մուշը մի քիչ ուրիշ է, ճաշակ, մակարդակ, մի քիչ լավ է, ուրեմն ցավոք քանդեցին թաղամասը, բայց հաջողվեց եկեղեցին գրանցել պատմական ժառանգության ցանկում ու քանդելու հավանականություն եկեղեցու չկա, ուղղակի կսպասենք հարմար առիթի, որպեսի վերանորոգեն եկեղեցին, ընդամենը դա, հիմա կուզեմ մի երկու բանը հիշեցնեմ, որ մուշում բնակչության ճնշող մեծամասնությունը մոտ 70% հայր են եղել, ու հիշեցնեմ մի դեպք, մի պատմություն, ընդամենը մի քանի ամիս առաջվա, դրա ֆիլմեր են ցույց տվել Արմենիայով այս ապրիլի 24-ին, եկել ենք ֆիլմ նկարելու, ուրեմն մսկիթ կազմակերպեցի, հանդիպեցինք մսկիթի իմամի հետ, իրենց հոգևոր հովվի հետ, ուրեմն նկարել ենք ամբողջ նամազը, որը արգելվում է նկարել, իմամը հարցազրույց է տվել, որը չի թույլատրվում էլի, հատուկ մեծ հարցից տվեց, ասացի ինչ եք մտածում Հայաստանը, ես ուղղակի լրագրողին օգնում էի ճիշտ հարցեր լինում, լրագրողը ասում է դու ինչ ես, դու ասա, ուրեմն չնայած այդ ոչ շատ բանալիցի չգնահատվեց, վերջում անունը չգրեցին, լավ անցնենք առաջ, ուրեմն ասաց այո այստեղ հայեր են, ասաց ասի հայեր են, բան ասաց այո այստեղ հայեր են ապրել մինչև 15 թվականը, ասաց 60,000 է եղել բնակչությունը, 45,000 հայեր, ինչպես մարդի է բերանով, ասում որ 75% ուղիղ եղել են հայեր, ասում է այո ցավալի դեպքեր եղան, ցավալի դեպքեր եղան, ցավում ենք որ այդպես եղավ, բայց մնացած կան էլի հայեր, ովքեր մեր էլի քաղաքացիներ են, ասում կան իսլամացիներ, ասում այո կան, բան մեկն էլ հեսա ցույց կտամ, ցեզ ծանոթացնեմ, մուսուլմանացած հայ է, հա իմամը շատ լավն է, պատմեց, այս ձևական ասում պատմեմ, ինքը ուղղախացել որ եկել ենք, ասում այսի նկարն ավ ցույց տալ, այսի երբ որ Մուհամեդը եկավ չինը մեկ հա, այսի է սենսս պատմա ուղղախացել, ուրեմն դե թարգ լրագրողը մը հետաքրքիր չի ինձ ձերը դեմ թարգմանը, որտեղ չի ցուցադրվելու, իմա չունի իստան պատմության ցիստա, մեկ էլ գտանք այդ հային, եկա շատ ինձ աշխուշ, ասի հայ ես, բա հայ եմ, մուսուլման եմ, բան
Հայո, ցար գիտեն որ իթայա։ Գազը չոթի նամազը օրին անգամ գալի նամազն անում։ Մենք ասում ցեղասման են ժամանակ եկա, ասում ասում չէ դայնց առաջ պապաս ընդունելա։ Նորմալ կերոն ասում էի ստանը։ Բայց իրոք։ Ասում ասում եկեք ձստանը մեր դաչա։ Ասում եկեք։ Նստանք։ Ահա նստանք մեքենան գնացինք դաչեն, ասած ռիսկ կտամ այն կողմից։ Եկեք եկեղեցին նկարեք, հետո այնտեղ այդ նասը կպատմեմ։ Իս դպրոցի շենքը։ Վերև դպրոցի շենքա, չէ՞։ Անցնում եմ, անցնում եմ ուշ գետակը։ Ինքը փոքր է, նախնում եմ քիչ վարը, հիմա փոքր է ուշ գետը։ Դիմացը, հա, եղել է ջրաղաց, եկեղեցի կան երթևում, հայկան թաղամասն չանակում է այս դեպի երկայն փոք դեպի երկե։ Դուք գնացել եք այդ տողը, հայկան թաղամասն չեք չանակել, դեռ նաև հայկա դրա անունը է թաղամասը։ Դիմացը ծառերը տեսնում եք, ծառերից ներքև հայկան գերեզմանն են, որտեղ որ ըստ անդումների թաղված է Գևորգ Չարուշյան։ Դեպի այն կողմը, հա, սարերը լսերը։ Հիմա այն վերջի բիսերքին տեսնում եք։ Հա, դա էլ հայի դաչն է։ Ուրեմն եկանք, բիսը դաչը, բիսակիցից մեկն է։ Եկանք տենում երկու հատ լավ հայկան գամքա։ Իմ էջում դրել էի գամքը նկարը։ Սենց ասի սխիս կապ, ասի քեզ պիտի կապեին։ Այ ուրացով։ Այս հայկան գա, ինձ նման էր, ասես գամփը ավելի շատ հայա քան դու, ինչ ես ասում հայ։ Այնքան լավ գամփը ունի, մեծ, ին Facebook-ի էջում կա, իսկական հայկան գամփը։ Մեկի վերցրեք։ Մեծ է, այսքան։ Մեկ եկի, մեկը ворց։ Հա, դե։ Ворցին կապել էին։ Պետք է իրար ճասած ընտանիքին։ Ինձ հայկականությունը պահել էին գամփը։ Դե հաստատ։ Այդ էլ ցինուն տեղ ուներ, ասես շատ լավ է, վերևից աղերևում էր։ Ինչ է տեղը, հայավարը դեռ գնացի։ Հայավարի ամենալավ տեղը ինքն է։ Վերևն է։ Այդ հայն, այն վերևը։ Դաչայա։ Ծառեր կար, փոքրիկ տուներ կառուցել տենց։ Այդ դաչա։ Ասած մտածում եմ օբեկտ սարքեմ, ասես սարքի։ Լավ օբեկտ կներ, վերևից են սիրում։ Հայավարի չէ։ Ոբշե մշտ դաշտը բան սախ տակ է Երևանում։ Հա, իհարկե սա։ Սանկի հայկան տների մի մասն է, ասես հայկան տներից մնացածն է։ Մնացը սախ քանդել են, այո, Տեր հայրի տունն են քանդել, վարդապետի սախ քանդած են։ Կուրտիկը ո՞րն է, Անդրանը։ Դա Երևանում հետևն է։ Դստանք հայկան, դստանք Չէ, ցած մունը։ Grazie.